Հայաստանի եւ Ադրբեջանի կառավարությունների հետ յուրաքանչյուր ներ գրավածությունում մեր նպատակն է խրախուսել նրանց աշխատել երկու երկրների միջև տարաձայնությունները հարթելու եւ երկարադեպ ու կայուն խաղաղության համաձայնագրի հասնելու ուղությամբ։ Ազատության հարցին պատասխան հայտարարել է Պետ դեպարտամենտի խոսնակ Մեթյու Միլլերը։ Ազատությունը հետաձգրվել է թե Բրյուսելում ապրիլի 5-ին նախատեսվող Փաշինյան-Բլինքեն-Ֆոնդերլայն հանդիպան ուրակարքում դիտարկվելու է աջակցությունը քաղաքական տնտեսական կամ անվտանգության ոլորտներում։ Մ Այդ մասի մանրամասն չեմ խոսի։ Կբավարարվեմ միայն նշելով, որ Հայաստանի եւ Ադրբեջանի կառավարությունների հետ գործակցյան նպատակն է կողմերի ներգրավածության ապահովման եւ խրախուսման միջոցով հասնել արկա տարաձայնությունների հաղթահարման ու տևական ու կայուն խաղաղության համաձայնագրի հաստատման։ Բաքուն մտահոգ է Ֆրանսիա-Հայաստան-Հունաստան ռազմական գործակցությամբ մտահոգության տեղիք են տալիս Ֆրանսիայի կողմից Հայաստանի ռազմականացման ուղղված արշավը եւ ավելի մեծ ռազմական մտակարարումների նոր խոստումները։ Ներառյալ Մահաբեր եւ հարցակողական զանգերը։ Այս մասին աշվաճ է Ադրբեջանի արտգործնախարարի մամուլի քարտուղար Այխան ហាջիզադեի հայտարարության մեջ, կապված ապրիլի 5-ին Լյուսելում կայանալիք Եվրամիություն-Հայաստան ԱՄՆ համատեղ համաժողովի հետ։ Բաքվից նաեւ ընդգծել են, որ Եվրամիության Ուրախ ենք Մարտունիում հյուրընկալել Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Օլիվիե Դեկորտնին եւ Ֆրանսիայի ազգային ժողովի պատգամավորներին։ Ներկայացրեցինք մեր գործունեությունը Սոդքի ոսկու հանգավայրի շրջակայքում անվտանգության հետ կապված զարգացումները։ Այս մասին ասվում է Հայաստանի Հանրապետությունում Եվրամիության առաքելության Սոցցանցերի եջերում արված հ հարապարակման մեջ։ Մարտի 26-ին տեղի է ունեցել քաղաքացիական պայմանագիր՝ կուսակցության վարչության նիստ, որով արվել է վարչության նախագահ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Քննարկվել են կուսակցության տարածքային կազմակերպությունների աշխատանքի հետքապված, ինչպես նաև կարգապահական բնույթի հարցեր։ Վարչության որոշում ամբ Սեբակ Տիգրանյանը հերացվել է կուսակցությունից։ Ձերբակալվածների թված ծեղեկությունները հաստատում են คร็อกու Սիթի Հոլում տեղի ունեցած ահաբեկչության ուկրաինական հետքը։ Այս մասին հայտարարել է Bortnikovը, փոխանցում է RIA Novosti-ն։ Ինչպես ավելի բաց նշել էր Bortnikovը, պատվիրատուին դեր չեն parzel, բայց նա տեսնում է, թե ով է կազմակերպել հարձակումը եւ հավաքագրել կատարողներին։ Նրա խոսքով ահաբեկչությունը ձեռնտու էր արևմտյան հատուկ ճարայություններին եւ ուկրաինային։ Ռուսաստանում վիճակը ցնցելու եւ հասարակության մեջ խուճապ սերմանելու համար։ Ուկրաինայում հակամարտությունը կարող է վերաճել Ռուսաստանի եւ Արևմուտքի միջև պատերազմի տարածվելով դեպի Արևելյան Եվրոպա։ Հայտնում է Թուրքիայի խորհրդարանի նախագահ Նուման Քուրթուլմուշի հայտարարությունը, Ռուսաստանի Դաշնության եւ Ուկրաինայի միջև հակամարտության վերաբերյալ նա նշեց, որ Անկարան այն դիտարկում է ոչ միայն որպես պատերազմ այս երկրների միջև, այլ նաեւ որպես արճակատում, որը կարող է վերածվել պատերազմի Ռուսաստանի եւ Արևմուտքի միջև։ Նա նշել է, որ դրանից ելնելով Թուրքիան ցկտում է շուտափույթ դատարեցնել նկնում է գործակալությունը Joe Biden-ը ընտրողների արժև ելույթի ժամանակ ասել է, որ Միացյալ Նահանգները կարող է աջակցանել Ուկրաինա-Ռուսաստանի դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինից։ Իդ ելույթում ԱՄՆ-ի ղեկավարն իր ռուս գործընկերոջն անվանել է մսագործ, դիմելով հյուսիսային Կարូលինայի միջագիցներին, Joe Biden-ը խոսել է հառուստ քաղաքացիների եկամտահարկը 8.2%-ից 25%-ի բարձրացնելու իր նախաձեռնության մասին, նրա խոսքով դա հնարավոր կդարձներ մոտակա 10 տարում 100 միլիարդավոր դոլարներ ներգրավել բյուջե։ Պատկերացրեք, թե Հետ, մենք կարող ենք զգալիորեն կրճատել դաշնային բյուջեի դեֆիցիտը, այնքան շատ բաներ կան, որ մենք կարող ենք հաջորդաբար անել, այդ թվում վերջապես աջակցել Ուկրաինան մسագորց Պուտինից, ասել է Բայդենը։ Ամնանախին նախագահ ដոնալդ Թրամփը Իսրայելական <th>թերթին տված հարցազրույցում ասել է, որ ինքը նույնքերպ կարձագանքեր, ինչ Իսրայելը 2023 թվականի հոկտեմբերի 7-ին արմատական Համաս շարժման հարձակմանը, սակայն այժմ հրեական պետությունը կործնում է միջազգային աջակցությունը եւ ժամանակն է, որ ավարտի արմատականների դեմ ռազմական գործողությունը Գազայի հատվածում։ Դուք պետք է ավարտեք ձեր պատերազմը եւ մենք պետք է խաղաղության գանք։ Եվ ես կասեմ, որ Իսրայելը պետք է շատ զգուշ լինի, քան որ կործնում է աջակցության մեծ մասը, Թրամփը ԱՄՆ նախին նախագահն ասել է որ եթե ինքը լիներ ԱՄՆ նախագահը ապա համաժարժումը Երեփդաչերանի, քանի որ կիմանար որ դա շատ լուրջ հետևանքներ կունենա։ Միաժամանակ Թրամփը նշել է որ նույն կերպ կազմակերպի Իսրայելին հոկտեմբերի 7-ի հարձակմանը։ Ղազայի հատվածի իշխանությունները հայտնել են անկլավի տարբեր շրջաններում մարդասիրական օկնության օթային արգակման ժամանակ սխալների հետևանքով 18 մարտի մահվան մասին։ Անկլավի 12 սովահար բնակիչ խեղፈղվել ծովուն փորձելով հանել ջրում հայտնված մարդասիրական օկնության արկղերը։ Նշվում է, որ իևս 6 մահացել է հերմշտոցների հետևանքով փորձելով հասնել ինքնաթիրերից netված արկղերին։ Անկլավի իշխանությունները իևս մեկ անգամ քննադատել են ինքնաթյուրներից մարդասիրական օկնությունը բաց թողնելու պրակտիկան կոչ անելով բացել սահմանային ան yeah Երևանի կոնսերվատորիայի ստորագրահավաքի արդյունքը եւ դիմումը ներկայացվել է Կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարությանը։ Մենք Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի դասախոսներս, ուսումնաօժանդակ ու եւ վարչական կազմերի անդամներս, ուսանողներս ու, ու շրջանավարտներս կտրականապես դեմ են կոնսերվատորիան որևէ այլ բուհի հետ միավորելուն, ներկայիս շենքից կոնսերվատորիայի տեղափոխվելուն, ակադեմիական քաղաք նախագծի մաս կազմելուն, ասվում է դիմումում, որիտակ արկաե 6290 վավեր ստորագրություն։ Կրեակատարողական հիմնարկներում տեղի ունեցող փոփոխությունները ռեֆորմային համարել չի կարելի, քանի որ դերվարչարարության ու կադրերի ատեստավորման արդյունքում փոփոխություններ տեղի չեն ունեցել։ Պատասխանատուներն ընդունում են տեխնիկական հագեցվածության ու զուգair կրեակատարողականները, որակյալ մասնագետների կարիք ունեն։ 2024 թվականին սպասվելի կատեստավորման ըստ aid-ը աշխատավարձերի բարձրացման արդյունքում հնարավոր կլինի լուծել նաև այդ հարցը։ Կամ դամիժոսներ հերողոսները հեշտ լույս սխարսեր են, եթե ներսում չկան աջակցողներ։ Այդ ներսի աջակցության քնթի լույսելու համար իհարկե աշխատաուորը շատ կարևոր է, բայց շատ կարևոր է նաև ծառայության մեջ ներգրաված անձնակազմը գիտակցի թե ինչի երկգործ ունի։ Այդ աշխարը կարա երկիրք հանդիպեցում կան։ դի, Գերատեսչությունից հայտնեցին, թե վտեղադրված են սկաներներ, բայց դեռևս ծննրա միջոցներ մտնում են քրեակատարողական հիմնարկներ։ Բանն այն է, որ սկաներները տեղադրված են միայն հանձնուկների հատվածում, իսկ քրեակատարողական ծառայողները անցնում են առանց սկանավորման, բայց մեղքը բարձել միայն կոռումպացված ծառայողների վրա այնքան էլ ճիշտ չէ, ասում է պատասխանատուն ու տեղեկացնում, թմրանյութերը խցեր են հասնում նաև դրոնների միջոցով։ Շառակում եմ այս ապերությունը Արտոնյալ վիճակում սկսած իրենց սենյակներից կահավորանքից այդ աշխարհը իր ուրույն տեղը հարմարվել է եւ այդ իր հարմարվածությունը պարտադրում է նաեւ պետությանը պետությունը չի կարող հարմարվել իրենց խաղի կանոններին նրանք չեն կարող այնտեղից կառավարեն դրսում processներ Անդիմադիր Գեգամ Նազարյանն էլ անդրադարձավ կալանքի տակ գտնվողների իրավունքներին։ Նկատեց մեղադրյալները բավականին երկար նույնիսկ տարիներով են մնում ճաղերի հետևում՝ սпасելով իրենց տվյալների։ Եվ ամենասարսափելին այն է, որ այդ անձանցից շատերը զրկված են անգամ կենցաղային տարական պայմաններից։ Պետությունը խնդիր է դրել, որ այնպես անենք, որ իրենք տանջվեն, ասենք խաբարասերները շատ լինեն արնետները դա հատուկի արվում որ իրենք հազկանան այնչ-վատը որենք խավտելը եւ տանջվեն կամ ջուրը լինի շատ վատը դրա համար ենք ընդ պետք է ասում թե սովակի չենք կօգան운 նորմալ պայմանապահովել Պատասխանատու գերատեսչությունից վստահեցրին 866 պրոբացիայի սարկաբորումը այսօր տեղադրված։ Ինչը նշանակում է, որ շատ մեղադրյալների նկատմամբ կիրառվում է տնային կալանքի ինստիտուտը։ Իսկ ինչ վերաբերում է Շենքային պայմաններին հայտնեցին, որ վերանորոգվում են Սեբան ու Աբովյան քրեակատարողականները։ Մի խոմ ֆերմերների կողմից դรามա դրված տեսանյութն ողջերում է, որ Վորոնեժից Հայաստանի Հանրապետություն ներմուծվող խոզերը առանց ականջադակիչների են։ Ֆերմերները հարց են բարձրացնում. Ինչու են ներմուծված խոզերն առանց ականջադակիչի։ Այն դեպքում, երբ համարակալումը եւ նույնականացումը տվյալ կենթանու այսպես ասած բովանդակությունն է, ապա դերավոր ասած անձնագիրը։ Ֆերմերները տարակուսում են. Ինչու պատշաճ վերահսկողություն չի սահմանվում։ Հատկապես այն դեպքում, երբ կենթանիների այսքան անկում է նկատվում ու խոսվում, տարած africian ժանտախտի մասին Դալքի ինքը մատնանշե էլի ինքը առողջ է առողջի կամ որտեղի 2022 թվականին Կառավարության կոգմից մեկնարկած խոշոր յեղջերավոր կենթանիների համารակալման եւ հաշվառման գործընթացն ավարտվել է նախորդ տարի վերջին։ Համապատասխան որոշմամբ դրանով կարելի է փաստաթուղթ ունենալ, որով པার্স կլինի թե տվյալ համարի կենթանին երբ է ներմուծվել։ Այդ փաստաթղթի միջոցով հնարավոր կլինի པարզել, կենթանին պատվաստում կամ որևէ այլ միջամտություն ունեցել է, թե ոչ։ Որոշման մեջ հստակ ձևակերպված է, համารակալումը կենթանու հիվանդությունների նկատմամբ վերահսկողությունն ու արդյունավետ կառավ համար է։ Մասնագիտի տեղեկացմանը կենթանին պետք է ներկրվի, արդեն իսկ ամրացված ականջադակիչով։ Բացակայության դեպքում էլ գոնե տեղում պետք է դրանք ամրացնել։ Եթե վիրուս կա դրանց հետ, մենք դիմանանք գոնե որտեղից է որ եկել, որը համարի կենթանին, ներմուծոս կենթանին կենթանի, ո՞ր է, ներմուծոս կենթանին չի, քանի որ այդ կենթաներից մենք էլ ունենք ոչ մի բանով չենք կարող ճարբերակենք վերում են խառնվում ամերիկյան տաների հետ պարտադիր է որպեսի հակարակտատիվ լովին որ եթե ինչ-որ վիրուս է գա մենք կարողանանք տարբերակել թե որտեղից է եկել որ հարավային ենթանինա որ մարզից է եկել հիմնականում ռուսաստանից են լեյմուց Որինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում կենթանիների համարակալումն իրականացվում է կամավորության սկզբունքով, բայց եթե կենթանին նահանգից նահանգ եテղափոխվում այդ ժամանակ համարակալումը պարտադիր է համարվում։ Նայած թե որ տնտեսական գոտում խաղի ինչ կանոն է սահմանվում, իսկ մեր երկրում օրենքով է սահմանված արգելվում է նման կենթանիների ներմուծում նarr հասարակ։ Մասթագետի ղարժանման բականջադակի չի։ Նույնն է թե անձնագրի բացակայության դեպքում ներգրումը պետք է կասեցվի ու հետ ուղարկվի, որը Չգիտես ինչո՞ն տեսվում է մուծող, թե ներմուծող թե ստուգող ՍԱՏՄ-ի կողմից։ 10 սրես, ավարտում 10 սրես, էս քուրս։ Երեքը կը, 10 10, տաս տասը բոկենգ միշտ ունեն։ Շիրագյուղի միակ աղբյուրն է։ Խմելու լողանալու կենցաղային հոգսերը հոգալու համար գյուղացին դեռ շարունակում է դույլերով ջուր հասցնել իր տուն։ Բաննային է, որ ջրատար խողովակներով սարերից եկած ջուրը խմելու համար պիտանի չէ։ Համենայն դեպքում այսպես է պաստում բնակիչները։ Չրագիտը չի աշխատի, ջուր չկարի խմելու։ Դե դա ջուր է։ Կարիտաս բարեց իրական հասարակական կազմակերպությունը դեռ 2018 թվականին նախաձեռնել էր Շիրակ բնակավայրում ջրագծի կառուցումը այն ժամանակ Շիրակ ջրմուխ կոյուղի փակważնետ իրական ընկերության հետ բանավոր պայմանավորվածությամբ ջրագծերը փոխվեցին բայց Շիրակ ցու կանքում ոչինչ չփոխվեց եղան 2 տարի 3 տարի միացել են այդպես ཐողը գնացել են ոչ Խաբա, հա, ի՞նչ աշխاتی, ոչ մի բան չի աշխاتی։ Մարդը որ դնոր գա, տեսնեք, սա կնեք մարտիկ այդ վետրոներով, կանիսներով տանից դները ջուր կենեմ, մելույեդ։ Կալատները ստիված, ու դամ աղջիկս կտանի մայրիկից հետո, տանի գլվածը ներբերեգորա չխանգրի ինչ այսօր միևնույն խնդրի առաջ է կանգնած բնագիի չքանի որ շինարարությունն իրականացվել էր առանց նախագծի իսկ վիոլյա ջուր ընկերությունը չի կարող նման պարագայում ստանձնել դրամատական պատասխանատվությունը յուղի միայն 30% ունի խմելու համար պիտանի ջուր 70%ը ոչ միայն ջուր այլև ջուր ունենալու հույց ունի ո՞վ է դերյանը այս ամեն տարի կուքան նկարեն քեստան նկարեն քեստան դես քեդը դրի դերյանին վերջը ո՞վ է այսօր տերը ո՞վ է Շիրակի վարչական ղեկավարը լիահույս է առաջիկայում կհստակեցվի թե ինչպեսի լուծում կարելի է գտնել խնդրի համար։ Բազմատիվ անկամներ դիմել են, ներկա պայ դիմել են ներկա պայ նոր համանք ղեկավարի հետ ամենօրյա ռեժիմով աշխատում ենք այս հարցի լուծման ուղղությամբ։ Հույս ունենք կարնանը կարողանանք ինչոր կերպ թեկուս համանքի միջոցներով լուծել այս խնդիրը։ Շիրակցիները երկու ամիս առաջ նամակով դիմել էին Վարչապետի աշխատակազմին՝ պատասխանը հետևյալն է. Հաշվի առնելով հարցի կարևորությունը, այն բազմակողմանի օրենքը քննարկվում է Շիրակի մարզպետի աշխատակազմի ջրային կոմիտեի Ախուրյանի համայնքապետարանի եւ Վեոլյա ջուր ֆագբաժնետիրական գերության հետ։ Թե քննարկումից հարցը երբ կմտնի կարքավորման փուլ, ցույց կտա ժամանակը։